Ասում է 2018-ից ի վեր ուսուցիչների վարձատրության հիմնադրամը ավելացել է 70 քանի միլիարդ դրամով 2018-ից։ Դարձյալ նույն մանիպուլյացիան։ Ինչ են արել ուսուցիչների համար 2024-ին։ Չի ասում։ Զրո։ Դու խոստացել ես ուսուցիչների աշխատավարձի եռապատկում։ Արել ես, չես արել։ Ասում է այսօր Հայաստանում 597 500 դրամ ստացող ուսուցիչ կա։ Շատ լավ, կա, բայց 25-ից 30 հազար ուսուցիչից քանիսն են դրանք։ 1, 2, 5 լավագույն դեպքում։ Այսինքն մի քանի ուսուցչի աշխատավարձ բարձրացրել եք, իսկ քանի հազարին եք կրճատել, իսկ քանի դպրոց եք փակել, լուծարել եւ ուսուցչին թողել անգործ։ Գիտեք ձեր ուսուցիչները հաճախ ինչ են անում։ Դնում նայում են քո ծամածռությունները կառավարության նիստում ու ազգային ժողովի ամբիոնից ու աշակերտներին ասում են լավ սովորեք, որ սրա նման չասեմ ինչ չդառնաք։ Ինչու՞։ Որովհետև դու խաբել ես ուսուցիչներին նույնպես։ Դու չես թողել մի տեղ, որ իրենք քո ելույթով հպարտանան։ Ազգային ժողովի ամբիոնից ասում ես ուսուցիչների աշխատավարձը եռապատկում ենք, բայց 80 000 դրամ ստացողը 80 000 դրամ էլ ստանում է։